Պատվարժան դատարան, նախ շատ տպավորիչ ելույթ էր, բայց վստահ եմ, որ մեր փաստաբանները, պաշտպանները հիշելու հետ խնդիր ունեն եւ պետք է առարկայական դառնա ամեն ինչը, վստահաբար։ Եւ մենք էլ բոլորս, հիմա դուք էլ վստահ եք։ Բայց ես հարց ունեմ մեղադրողներին, դարձյալ պիտի կրկնեմ։ 7 ամիս շարունակ այս բոլոր այսպես կոչված ապացույցները, սրանք միգուցե փաստեր են, բայց ապացույցներ չեն։ Եթե կուզեք, ավելի հետո կմեկնաբանեմ ասածս։ Փորձաքննություն ի վերջո կա թուղթ որևէ, այդ որ իրենք կարդում են, ասենք, Իգոր Սարգսյանին, Գալստանյանին, ինչ հիմա Շարբաթյանին, Լիդիա Մանթաշյանին, ինչով են փաստել, որ այդ մարդիկ են։ Մեկ։ Երկրորդ, արդյոք դրանք կեղծված չեն։ Արդյոք դրանք ուրիշ մի տեղից վերցված եւ այդտեղ զետեղված չեն։ Հիմա ես պատահական չհարցրեցի հունիսի 4-ի մասին։ Շատ պատահական չեմ հարցրել, շատ ուղիղ էր դա։ Ինձ համար, որովհետեւ հունիսի 4-ը կոնկրետ խոսակցություններ են, որտեղ այլ բանի մասին է խոսում ընդհանրապես։ Երկրորդ, պիտի խնդրեմ, որ սահմանեն, այդ որն է, որ խոսակցություններ են տեղի ունեցել իշխանափոխություն անելու ոչ սահմանադրական կարգով։ Գաղտնիք չի ոչ մեկի համար։ Ես պայքարի մեջ եմ 2020 թվականից հետո, 2023 թվականի, 24 թվականի Արցախի հանձնումից հետո, Տավուշի գյուղերը հանձնումից հետո, մարտ ամսից սկսած ես պայքարի մեջ եմ, համաժողովրդական պայքարի, եւ չեմ էլ թաքցնում, այո, պետք է եղել խմբեր էլ պիտի կազմեի, ամեն ինչ էլ պիտի անեի։ Դրանում ոչ մի կասկած, ոչ մեկն էլ չի թաքցնում դա։ Մեղադրականում ասում է հարվածային խմբեր։ Շատ լավ, հարվածային խմբեր։ Բա ֆուտբոլի խմբերի մասին ինչու չի ասվում։ Բա խրամատների մասին ինչու չի ասվում։ Բա առաջնագծի մասին, ասենք, սրանք զինվորական տերմիններ են, ինչու դրանց մասին չի խոսվում, օրինակ։ Երկրորդը, ձեռագրաբանական քննություն անցած կա որևէ բան։ Ինձ քննչական կոմիտեում հարցրել են, օրինակ, չգիտեմ, սա նախաքննական գաղտնիք է թե ոչ, բայց արձանագրված փաստ է։ 2024 թվականի մարտի 18-ին Գառնիկ Դանիելյանից ուղարկված ինչ-որ թղթի մասին, որ ես եմ գրել եւ ուղարկել եմ, որտեղ խոսում է հաշտության օրակարգի մասին, որտեղ խոսում է ոստիկանների հետ որևէ առնչություն չունենալու մասին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա սա ապացույց է, թե ապացույց չի։ Սա սուբյեկտիվ մեկնաբանություն է, թե ոչ։ Ձեռագրական փորձաքննություն անցել է, թե ոչ։ Ես խնդրում եմ, որ մեղադրողները պատասխանեն։ Ի վերջո, 7 ամիս շարունակ այս ամբողջ տեքստերը որ կան, ինչով են վերագրելի այստեղից նստած յուրաքանչյուրին, ով է դա փաստել։ Ինչով են դրանք ոչ մոնտաժված։ Ես ձեզ մի դրվագ կարդամ, ընդամենը, կներեք, որ երկարացնում եմ, բայց մի Եթե ապացույցից եք մեջբերում անելու, դրա անհրաժեշտությունը չկա։ Չէ, զուտ ասեմ նա, որ 3 նախադասություն է գրված, գործի միջից վերցված, 3 նախադասության ամեն մեկի վերջում գրվածը չի լսվում։ Հարգելի, Հիմա ես ինչ եմ ուզում ասել։ Մեկ վայրկյան, ես ընդհատեմ ձեզ։ Այո։ Շարունակեք, եթե բնականաբար գտնեք, որ ավելացնելու բան ունի։ Մեղադրողները այս պահին նշեցին, որ լրացուցիչ ծավալ ունեն ներկայացնելու, ոչ ամբողջական են ներկայացնում։ Շատ լավ։ Այն ծավալը, որ ծավալը մեղադրանքի կողմն է ներկայացնելու։ Եթե գտնեք, որ դա բավարար չէ, ես նորից եմ կրկնում եւ նախորդ դատական նիստին էլ նշեցի, կողմերը քրեական դատավարության օրենսգրքի 334 հոդվածի կարգով իրավունք ունեն ծավալը լրացնելու մասին միջնորդություն անել, այն ինչ որ յուրաքանչյուր կողմը կներկայացնի եւ դատանը եթե ծավալ սահմանի, դրանից զատ, այսինքն ապացուցների ծավալը լրացնելու միջնորդություն եք անելու։ Շատ լավ։ Ես հասկանում եմ։ Հիմա այս պահին չեմ կարող մեղադրանքի կողմին նման հարց ուղղել։ Նման լիազորություններ չունեմ այս պահին նման հարց ուղղելու։ Պատվարժան դատարան։ Իսկ ինչ որ վերաբերում է այդ ապացույցին ձեր ներկայացրած, Եթե այդ ապացույցը ներառված լինի կամ ներառված է ապացույցների ծավալի մեջ, բնականաբար քննության հետազոտման արդյունքում կողմերը ձեր կարծիքը ներկայացնելու են դրա մասին։ Իմ ասածը, ես ձեր ասածը լիովին պատկերացնում եմ։ Իրավական իմաստով էլ, դատարանական գործընթացի իմաստով էլ։ Բայց ուրիշ բան եմ ասում, ես ինչպես անցյալ անգամ եմ կրկնել, ինչքան ուզում է ծավալ ներկայացնեն, որքան ուզում է ներկայացնեն, մինչև փորձաքննության փաստված չլինի, դրանք ապացույցներ չեն, դրանք միգուցե փաստեր են, միգուցե ինչ որ ձևով արձանա, իմ մեկ-մեկը նստել գրել է, բայց չեն կարող դրանք ապացույց լինել։ Հետևաբար ինչ են ներկայացնում, ես դա եմ ուզում հասկանալ, եթե փորձաքննություն կա եւ ըստ էության փաստը դառնում է ապացույց, խնդրեմ թող ներկայացնեն, թե ձեռագրական, թե մնացածը։ Չկա այդ փորձաքննությունը։ Ես սա ասում եմ հստակ կերպով, եւ եթե չկա, ապրիորի անիմաստ է ներկայացնել այդ բոլորը։ Ես դա եմ ասում։ Մեղադրանքի կողմը, ինձ թվում է, լսեց, Կա։ Մեղադրյալի դիրքորոշումը այս մասին։